Մանեկո մանկության հիշողություններում դու որևէ բան չես ասում քո մայրիկի ու հայրիկի մասին։ Կարող ենք խոսել այս թեմայով։ Հայրիկի հետ կապը չկա պարզապես, որովհետև ինչ որ մի պահի որոշել էր, որ այլևս մենք պետք չենք իրեն։ Ոչ միայն նույն քաղաքում էինք ապրում, այլ մեզ բաժանում էր ընդամենը երկու փողոց։ Ես փոքր ժամանակ միշտ կանգնում էի այդ պատուհանի մոտ ու սպասում էի, որ ահա հիմա կգայինք, հիմա գոնե հեռվից կտեսնեմ։ Գիտես, ես չեմ որոշել չտեսնել իրեն, նա է որոշել ու գնացել, ու երբ որ դու ինձ հարցնում ես դրա մասին, էլ ավելի ես ցավեցնում։ Հա, դու հաստատ ուզում ես լացեմ ես։ Մեր կապը շատ ամուր է եղել, որովհետև ես 10 տարեկանից ապրել եմ իր հետ։ Ու տատիկի ու պապիկի հետ չի տեսել իմ վերջին ներկայացումը։ Երեք ուրախանար։ Ինձ ասես, դու իդեալական ուսուցչուհի կլինես, բայց ոչ երբեք դերասանուհի, այս դերեկոնը չի գնա։ Հասկանալով, թե ինչպիսի ճանապարհ է անցել Սոսջանի Բեկյանը, վստահ եմ, որ սկզբում մտավախություններ այնուամենայնիվ ունեցել է քեզ հետ խաղալու։ Սկզբում Սոսը ունեցել է մտավախություն։ Մանե անատոլիական պատմությունում դու թրքու կերպար ես մարմնավորում։ Մի կողմում եկեղեցին է, մյուս կողմում մզկիթը։ Եվ այդ մեջտեղում հայտնված մարդիկ այնքան շատ էին։ Մանե, ճիշտ է, որ դու ազգային ժողովում ես աշխատել։ Հա, ստացա առաջարկ լինել ազգային ժողովում, նորեր ձևավորվել 7-րդ գումարման խորհուրդը։ Մանե, քո ո՞ր արժանիքի և ո՞ր մասնագիտական հմտության համար էին քեզ առաջարկել լինել մակունցի օգնական։ Հաղորդման հովանավորներ, Alliance Partners Insurance Agency, Venus Gifts խանութ սրահ, California Solar Group, Elite Dental Group ադամնաբուժ Անդրեյ Էլիասյան, Ավակյան Law Group իրավաբան Թեմինա Ավակյան, Կացին Ռեստորան, Art in Beauty Aesthetic բժշկական կենտրոն, Omorphia Beauty Salon and Spa, The Gregorian Law Firm իրավաբան Աննա Գրիգորյան, Little Paris խանութ, Armas գինուգործարան, MX Motors Lounge and Leasing։ Հատուկ շնորհակալություն AY ծաղկի սրահին։ I'm walking for miles. It helps me clear my head. The sky has the answers, even if the clouds fill it instead. I don't need your worries. Ողջույն, դուք դիտում եք Տետատետի նոր էպիզոդը։ Շնորհակալություն, որ շարունակում եք մեկնաբանել, քննարկել ու տարածել մեր տեսանյութերը։ Տետատետի այսօրվա հյուրը դերասանուհի, հաղորդավարուհի Մանե Մխոյանն է։ Ողջույն Մանե, շնորհակալություն, որ հանդիպում ենք, շնորհակալություն, որ ժամանակ գտար ես զբաղված գրաֆիկում Միացյալ Նահանգներում։ Շնորհակալ եմ անչափ ու շնորհակալ եմ սկզբում որպես դերասանուհի, հետո հաղորդավարուհի ներկայացնելու համար էլ ու շնորհակալ եմ հանդիպման համար։ Մանե, մենք այսօր խոսելու ենք բոլոր թեմաների մասին, որոնք հնարավոր է։ Բոլոր ուզում են ավելի լավ ճանաչել քեզ, որովհետև բոլորը քեզ գիտեն որպես այն էկրանների մեր աղջիկը և բոլորը այդպես հարազատորեն և ընտանեկան ջերմությամբ են քեզ վերաբերվում, նույն հանրային հեռուստաընկերության առավոտ լուսոյից սկսած մինչև պատվի համար, անատոլիական պատմություն, ներկայացումների համար, որոնց ընդգրկված ես, որոնց կազմում։ Եվ բոլորը քեզ որպես հարազատ աղջիկ են ընկալում, բայց շատ քիչ բան գիտենք քո մասին։ Սկսենք երևի թե ամենասկզբից, ծնվել ես Գյումրիում, ինչպես է անցել Գյումրիում քո մանկությունը։ Օ, Գյումրին իմ տունն է ու ամեն առիթով, նույնիսկ առիթ չեղած դեպքում էլ գտնում եմ այդ ելքը ու ճարը, ասելու, որ Գյումրին իմ սկիզբն է ու իմ ոգեշնչման աղբյուրը շարունակելու է մնալ, ինձ թվում է, ամբողջ կյանքում։ Մանկությունս դրվագներ շատ, այսպես կտոր-կտոր եմ հիշում,
Շատ-շատ էր մանկությունն է եղել, մի քիչ խառը ու բարդ, բայց լուսանկարները գոնե պահպանում են այդ մանկությունը, իմ դեպքում լուսանկարներն էլ են քիչ, ու մանկությունից երևի ամենավառ հիշողությունները իմ տատիկի ու պապիկի տունն է, որովհետև ավելի պատանեկան տարիքը ես անցկացրել եմ իրենց հետ, ու այն հիշողությունները, որոնք ունեմ, անցել են պապիկի ընկերների հետ, տատիկի ընկերների հետ, մեկ երկու սերունդ ես դեպքում ավելի բարձր մարդկանց հետ, տատիկս ուսուցչուհի է, պապիկս ճարտարապետ, նկարիչ ու իրենց ընկերները արվեստի նվիրյալ մարդիկ, պատկերացնում եք մեր երեկոները ինչպիսին են եղել։ Ու այդտեղ մեծացել եմ ես, բայց այլ երազանքներով։ Այդ երազանքների եւ այլ լինելու հետ կապված դու շղթանք հանդում ես, որովհետեւ քո տատիկը, նրա աստորեն նախնիները, հետո նաեւ մայրդ, բոլորը ուսուցչուհի են եղել եւ ընտրել են այդ ոլորտը, եւ ենթադրվում էր, որ դու էլ պիտի շարունակեիր որպես կին նրանց ժառանգությունը, բայց քո երազանքները միանգամայն այլ են լինում։ Բայց իմ երազանքները ավելի այլ էին, քան հիմա, որովհետև ես երազում էի թվերի մասին ու անսահման սիրում եմ այդ թվերի աշխարհը։ Մաթեմատիկան ինձ համար երբեք չի եղել չոր հաշվարկ։ Ինքը տրամաբանություն է, որ ամբողջ կյանքում լինելու է քո ուղեղում ու շարունակելու է քեզ հետ գալ, ու որոշել էի, որ ես լինելու եմ հաշվապահ, աուդիտոր, այնց ավելի հստակ նեղ մասնագիտական նույնիսկ ճանապարհ էի գծել իմ համար, բայց եղավ այն, ինչ եղավ, ճանապարհը քան այդ շղթան քանդվեց ճանապարհին, երբ հանդիպեց Գեղարվեստի ակադեմիան մեզ մոտ, թատերական ինստիտուտը հենց այդ շենքում է գործում, ու իմացա, որ այնտեղ 0 կուրս կա։ Լավ, մինչև այդ 0 կուրսին անցնելը, նորից վերադառնանք մանկություն, պապիկդ եղել է ճարտարապետ եւ ինչպես ասում ես, այդ ոլորտը նրա շրջապատված է եղել արվեստի եւ ստեղծագործական մասնագիտությունների մարդկանցով, այն ինչպես էին անցնում այդ երեկոները, ի վերջո այն ժամանակ այդ դժվարին տարիներն էին, երկրաշարժից հետո քաղաքը նոր պետք է վերակառուցվեր, պապիկդ այդ գործում լծված էր եւ շատ փողոցներ, շինություններ, ճարտարապետական կոթողներ, որոնք այսօր կանգնած են Գյումրիում, պապիկի շնորհիվ է։ Եվ վստահ եմ, որ մի շարք հիշողություններ են նաև մնացել այդ քննարկումներից։ Շատ, շատ իսկապես։ Հիմա ես երբ գնում եմ Գյումրի, ինձ համար ոչ թե հայրաքաղաք նա կամ իմ ծննդավայրը, այլ մեր տունն է, ուղղակի շատ մեծ չափերով, որովհետև այն շենքերը, այն փողոցները, այն տները մարդկանց, որոնք կան հիմա որպես կառույց, եղել են թղթի վրա, ու այդ ստեղծման ամբողջ ճանապարհը անցել է նաև մեր տանը, որովհետև աշխատելով քաղաքապետարանում, միևնույն է, ժամը աշխատանքային վերջանում էր, հետո հավաքվում էին մեր տանը ընկերներով, գործընկերներով ու սկսում էին քննարկել, թե այս ֆասադը եթե լինի այս տեսքով, շատ բարկանում էր, երբ որ փորձում էին խեղաթյուրել ճարտարապետությունը, այլ նորարարական լուծումները բերել ու միքս անել, բայց վատ տարբերակով, երևի ամենաառաջադեմ տեսակներից մեկն էր որպես ճարտարապետ ու քաղաքին գույն հաղորդող մարդկանցից մեկը, դա իր աշխատանքն է փաստում, որ մինչ օրս էլ Գյումրիում է, ու ամենալեցում փողոցները հենց իր ստեղծած փողոցներն են։ Մի օր եկավ տուն տխուր, ասեցի՝ «Պապ, ինչ է եղել»։ Ինքն էլ արդեն վերջին տարիներին բավականին դժվար էր քայլում, ասեց՝ «Գիտես, քայլում էի Կինո Հոկտեմբերի փողոցը, որ կա Ճեմա փողոց, Կիրովի փողոցին զուգահեռ»։ Ասեց՝ «Իմ սարքած փողոցում իմ համար նստելու տեղ չկար, այնքան մարդ կար»։ Ու եվ ուրախություն էր իր համար, եւ մի քիչ տխուր էր, որ իր համար գոնե մի տեղ չկար այդ նստարանի վրա, բայց այդ հիշողությունները դարձրել են Գյումրին մեծ տուն ինձ համար, որի հետ այլևս որևէ կապ անկախտելի է, ու չգիտեմ, իմ մեծ սերն է Գյումրին։ Հիշում ես պապիկիդ վերջին երևի հանդիպումը, վերջին օրերը, որ միասին անցկացրել եք, ինչպես է։ Դու հաստատ ուզում ես լացեմ ես։ Լացես, ուզում եմ ուղղակի անկեղծ փորձենք ներկայացնել քո տեսակը մարդկանց։ Օյ, շատ մեր կապը շատ ամուր է եղել, որովհետև ես 10 տարեկանից ապրել եմ իր հետ։ Ու տատիկի ու պապիկի հետ, մերոնք ապրում էին Երևանում, ես ապրում էի Գյումրիում, ու անընդհատ ձգվում էր իմ տեղափոխվելը։ Ու այդ ամբողջ ճանապարհը, սկսած ինչպես կարելի է ֆիլմ դիտել ու բացահայտել այդ ֆիլմը, ես անցել եմ պապիկի հետ։ Ինքը իմ համար եղել է այս մոլորակի գույն տվողը։ Վերջին տարիները առողջական խնդիրների պատճառով շատ վատ էր, բայց որևէ մեկս դրա մասին չգիտեինք, որովհետև երբեք ցույց չի տվել այդ։ Իսկ վերջին օրերը ու ամիսները մենք անցել ենք իրար հետ, թե հիվանդանոցում, թե արդեն տանը, բավականին բարդ վիրահատություններ տանելուց հետո էլ միևնույնը շարունակում էր կատակներ անել, ու հիվանդանոցում ռեանիմացիայի բաժնում, երբ պարկած էր, իսկ այնտեղ տեսակցությունը անհնար է, ու
Այսօր վաղը նույնիսկ ժամեր էին ասում, որ կլինի, բայց հետո մոտ 6 ամիս մենք պայքարեցինք դրանից հետո էլ, ասել էր, ուզում եմ Մանեին տեսնեմ, ես դասի էի այդ ժամանակ Համալսարանում, բայց վազելով վարագարակ գնացի, ասեցի, հա, պապ, ինչ ա եղել, թույլ էին տվել, գոնե մեկ վարկյանով իրեն տեսնել, ասեց, արի, արի մի հատ քեզ էլ տեսնեմ, տեսնեմ, որ մարդ դարար, հպարտանամ, նոր գնամ. Մանե, ինչ ես կարծում, երբ քո արած աշխատանքները դիտեր պապիկը հիմա, ինչպիսին կլիներ արձագանքը նրա։ Չի տեսել իմ վերջին ներկայացումը։ Երևի կուրախանար, կհպարտանար։ Ու հաստատ կոգևորեր ու կոգեշնչեր ավելի հստակ քայլերով առաջ գնալու։ Ես վստահ եմ, որ նա հպարտանում է հիմա էլ քեզնով, որ դու այսքան հավասարակշռված, այսքան զգայուն եւ միաժամանակ այսքան կազմակերպված մարդ ես։ Մանը քո մանկության հիշողություններում դու որևէ բան չես ասում քո մայրիկի ու հայրիկի մասին։ Գիտե որ հանգամանքների բերումով նրանց հետ չես մեծացել։ Կարող ենք խոսել այս թեմայով։ Իհարկե կարող ենք խոսել։ Չէ, մայրիկի հետ միայն տարածությունն է եղել մեզ բաժանողը, բայց մայրիկի հետ կապը բացարձակ այլ է։ Դա ոչ միայն մայրու դուստր հարաբերություններ են մեր դեպքում, մենք շատ հաճախ նույնիսկ չենք էլ զրուցում ծանրաբեռնված իմ գրաֆիկ, օրինակ հիմա ես Միացյալ Նահանգներում եմ, այդ գիշեր ցերեկը խանգարում եմ ես, բայց մենք միշտ գիտենք ով որտեղ է, ինչ է անում, ինչ է զգում, ինչպես է դա զգում եւ երբ ենք մեզ մեկս մյուսիս ամենաշատը պետք։ Մայրիկի հետ, չգիտեմ, այդ ինչ կապ է վեր երկրային, որ կարողանում եմ ես կապել, իսկ հայրիկի հետ կապը չկա պարզապես, որովհետև ինչ որ մի պահի որոշել էր, որ այլևս մենք պետք չենք իրեն, եւ գնացել էր 10-ը։ Եվ դա համընկավ այն ժամանակաշրջանի հետ, երբ ես ապրում էի, տեղափոխվեցի Երևանից Գյումրի, մի քանի օր անց իմացա, որ հայրիկս տեղափոխվել է Գյումրի, եւ վերջ, ու վերջացավ ամեն ինչ։ Ողջույն, այս պահին մենք գտնվում ենք Թեմինա Ավաքյանի հետ իր աշխատասենյակում Ավաքյան Law Firm-ում։ Ողջույն Թեմինա, շնորհակալություն, որ ժամանակ եք գտել մեր հարցերին պատասխանելու։ Ողջույն Մհեր, սիրով։ Թեմինա, այսօր խոսելու ենք ընտանիքի վերամիավորման մասին, թե ինչպես կարող են մեր հայրենակիցները պահանջել, որպեսզի թույլտվություն ստանան իրենց ծնողները կամ երեխաները գալ Միացյալ Նահանգներ։ Կպատմեք այդ մասին։ Ըստ էության, ընտանիքի վերամիավորման տարբեր ծրագրեր կան, որոնք հնարավորություն են տալիս գրին քարտ ունեցողներին, ինչպես նաև Ամերիկայի քաղաքացի հանդիսացող անձանց վերամիավորվել իրենց ընտանիքի անդամների հետ, ինչպիսիք են քույրերը, եղբայրները, ծնողները, երեխաները, ինչպես նաև կանայք եւ ամուսինները։ Թեմինա, որքան է տևում, երբ ծնողն է պահանջում երեխային։ Ժամկետները տարբեր են, այդ գործընթացը կարող է լինել 1.5 տարվանից սկսած մինչև 10 տարի։ Շատ լավ, եւ արդյոք հնարավորություն կա արագացված օրինակ ճանապարհով դա անել, քան սահմանված ձեր նշված ժամկետներ կան, օրինակ հատուկ վճարումներ, որպեսզի դա լինի արագացված տարբերակով։ Վճարումների տարբերակով արագացնել հնարավոր չէ, սակայն կան որոշակի գործընթացներ, որոնք օգտագործելով տարբեր պարագաներում հնարավոր է լինում արագացնել գործընթացը։ Իսկ այն մարդիկ, ովքեր արդեն այստեղ են գտնվում, ինչ-ինչ ճանապարհներով, դա այս պահին կարևոր չէ, իրենց համար կարող են դիմել ընտանիքի վերամիավորման համար։ Այո, շատ դեպքերում, երբ արդեն իսկ անձը գտնվում է այստեղ որևէ վիզայի տարբերակով կամ հատել է սահմանը, այդ դեպքերում եւս հնարավոր է ստանալ նրանց համար գրին քարտ։ Շատերին հետաքրքիր է նաեւ ֆիանսե վիզա ասվածը, երբ փաստորեն զուգընկերոջն են պահանջում, այս տարբերակի մասին ինչ կասեք։ Մեր գնահատականը հմտացած է նաեւ այդ գործերում եւ իհարկե բոլորը կարող են դիմել մեզ արագ եւ արդյունավետ այդ գործընթացը կազմակերպելու համար։ Զանգահարեք Ավաքյան Law Firm եւ վերցրեք ժամադրություն, որովհետեւ ձեր բոլոր հարցերը այդ պարագայում կստանա սպառիչ պատասխաններ։ Ողջույն, այս պահին մենք գտնվում ենք Օմորֆիա գեղեցկության սրահում, Luxury Spa կենտրոնում, որտեղ իրականացվում են ամենագեղեցիկ եւ ամենավորակյալ պրոցեդուրաները վարսահարդարում, դիմահարդարում,
ամենատարբեր մատնահարդարման գործընթացներ, մի խոսքով այն ամեն, ինչ պետք է ձեզ առօրյա կամ հատուկ առիթների համար գեղեցկանալու տեսանկյունից։ Ամենակարևորը, այստեղ աշխատում են պրոֆեսիոնալ և լավագույն մասնագետներ, ովքեր կարողանում են լավագույն միջավայրում և ամենանորագույն սարքերի հնարավորությամբ ձեզ տալ լավագույն արդյունքը։ Մի անգամ այցելելով Ամորֆիա գեղեցկության սրահ, վստահ եմ, որ այդ այցերը կլինեն պարբերաբար։ Այստեղ, ինչպես արդեն տեսնում եք, իրականացվում են և դիմահարդարման ամենօրյա աշխատանքներ, և վարձահարդարման, մատնահարդարման, սպա և այլն։ Այն ամենը, ինչ անհրաժեշտ է ձեզ լավ տեսք ունենալու համար։ Ողջույն, մենք ընդհատել ենք Little Paris խանութ-սրահի աշխատանքային գործընթացը և եկել ենք, որպեսզի այսօր ձեզ ներկայացնենք նոր հավաքածուն, ամառային հավաքածուն, Summer Collection-ը, որը ներկայացված է Little Paris խանութ-սրահում։ Արդեն մի քանի 4 տասնամյակից ավել այս խանութը գործում է հայ համայնքի համար, և գիտեք, որ հավատարիմ է մնում խանութը տարիներ շարունակ իր որդեգրած ուղղությանը և ձեռագրին։ Ներկայացնում է բոս ապրանքանիշի հագուստները ամենալայն տեսականիով և ամենավորակյալ, իհարկե, տարբերակով։ Միաժամանակ, իհարկե, նորությունները անմիջապես հայտնվում են այս խանութում։ Դուք կարող եք կյանքի յուրաքանչյուր իրավիճակի համար պատրաստվել հենց այս խանութում, վիզուալ հագուստի առումով, եթե գործնական հանդիպումներ ունեք և բիզնես հանդիպումներ ունեք, ապա այստեղ կան բոս ֆիրմայի լավագույն կոստյումները։ Եթե պարզապես առօրյայի կամ սպորտի համար նախատեսված հագուստ է ձեզ պետք, եւս կարող եք գտնել հենց այս խանութ սրահում։ Ի դեպ, խանութում միայն հագուստ չէ, այստեղ կարող եք նաև մանկական հագուստ գտնել, աքսեսուարներ, կոշիկ, օծանելիք և այլ պարագաներ։ Այնպես որ այցելեք Little Paris խանութ և ծանոթացեք նորությունների հետ։ Արի, փորձենք հասկանալ, դու ծնողներիդ հետ ապրում էիր Երևանում, 10 տարեկան էիր, հետո որոշում է կայացվում ընտանիքի կողմից, որ դու տեղափոխվես պատիկ-պապիկի մոտ, հա՞։ Հետո տատիկը առողջական խնդիրներ ուներ ու պապիկի աշխատանքն էլ և Գյումրիում էր, և Երևանում, պետք էր մեկը, որ հիմնական կլինի տատիկի կողքին այդ օրերին։ Դա ընդհանրապես ժամանակահատված էր, մոտ 6 ամիս, 1 տարի պիտի լիներ, բայց հետո ճակատագիրը այլ բան եղավ։ Երբ հայրիկը արդեն փաստորեն հեռացավ ընտանիքից ու տեղափոխվեց Գյումրի, դուք նույն քաղաքում էիք ապրում։ Այո։ Կապ չկար նույն քաղաքում։ Ոչ միայն նույն քաղաքում էինք ապրում, այլ մեզ բաժանում էր ընդամենը 2 փողոց, որովհետև այն տունը, որտեղ մենք ապրել ենք մայրիկի, հայրիկի մեր ընտանիքով, ընդամենը 2 փողոց էր հեռու տատիկի տան, պապիկի տան փողոցից, ու պատուհանից միշտ երևում էր նրբանցքը, որտեղից մտնում էինք դեպի մեր տուն, մեր տուն տանող ճանապարհն էինք հատում։ Ես փոքր ժամանակ միշտ կանգնում էի այդ պատուհանի մոտ ու սպասում էի, որ ահա հիմա կգայինք, հիմա գոնե հեռվից կտեսնեմ։ Անկեղծ ինձ եմ փշաքաղվել, չեմ կարող բացատրել։ Գիտես, հիմա երբ ես խոսում եմ պապիկի մասին ու մեր հիշողությունների, ես ավելի թե այդ կապը, թե սերը, թե մեր հարաբերությունները ավելի իսկական ջերմ ու ընտանեկան են եղել։ Ես մի անգամ երբ խոսում եմ հայրիկի դեպքում, լրիվ համոզված եմ, որ պապիկը, տատիկը, մայրիկը նաև հեռավորությունից այնպես են արել, որ լիարժեք ընտանիքում ջերմության մեջ մեծանաս, և դա քո վերաբերմունքից փաստում է, դա ակնհայտ է։ Բայց նաև 10 տարեկան աղջիկա հոգեբանությունը, որ հիմա գուցե շատերն էլ, ովքեր հիմա մեզ նայում են, նույն էմոցիաների միջով են անցնում։ Այն ինչ էր քո քեզ հետ կատարվում, երբ դու հասկանում ես 2 փողոցը քեզ ու քո հայրիկին, քո բիոլոգիական հորը, քո ընտանիքի ղեկավարին, այսպես բաժանում, ու այդ կապը չկա և դու չգիտես դրա պատճառը հավանաբար ինչն է։ Մեր ընտանիքը բացառիկ ընտանիքներից է եղել, որի օրինակով շատերը նույնիսկ կատակով ասում էին, որ մենք հավատում ենք, որ եղել են Ռոմեոն ու Ջուլիետը։ Մեր տանը երբեք որևէ նույնիսկ հայացքով իրար հետ չեն վիճել իմ ծնողները, ու փառք ու պատիվ մորս, որ մենք մինչև հիմա էլ որևէ խոսք, վատ կամ ատելության ինչ-որ մի նշան չի եղել, ընդհակառակը միշտ ասում է, դուք եք որոշողը, ձեր հայրն է, նա իրավունք ունի գալու, դուք իրավունք ունեք նրա հետ շփվելու, բայց եղավ այն, որ ինչ-որ մի օր ուղակի առանց ասելու ինքը հեռացավ։ Շատ դժվար էր այդ ժամանակ մհեր, շատ, թե հեռավորությունը, թե ժամանակները, 17 տարի է անցել դրանից, բայց այն ժամանակ այլ էր, բոլորը փորձում էին հասկանալ, իսկ ինչ կատարվեց, իսկ դու ինչ ես զգում, ուրախ ես թե տխուր, կուզեիր տեսնել հայրիկին, առանց հասկանալու, որ գիտես, ես չեմ որոշել չտեսնել իրեն, նա է որոշել ու գնացել, ու երբ որ դու ինձ հարցնում ես դրա մասին, էլ ավելի ես ցավեցնում։
Հետո անցավ ժամանակ, մոտ 1-1.5 տարի, իսկ Գյումրին շատ փոքր քաղաք է, ինչպես ամբողջ Հայաստանն է, այլևս շատ փոքր, իմացա, որ նորից ամուսնացել ու երեխա ունեցել։ Այդտեղ եղավ վերջի իր հետ բոլոր հարցերի ու հարաբերությունների։ Եթե մինչ այդ փորձել եմ իմ մեջ խոսել իր հետ, փորձել գտնել այն հարցերը, որոնք կտայի, եթե իրեն տեսնեի, մեղադրել, ասել շնորհակալություն եւ այլն, հետո ուղղակի ասացի, դե վերջ, մարդու որոշումն է, պիտի գնա, պիտի գնա։ Ու այդ եղավ իմ մոտ 12-13 տարեկան։ Բավականին ոչ հասուն տարիք է հասուն գիտակցմանը գալու համար։ Բայց կրկին էմոցիաների մասին, որոնք կոգնեն, վստահ եմ, շատ երեխեքի հասկանալ, որ իրենք էլ են անցնելու նույն դժվարին իրավիճակով, բայց այսօր լինելու են հաջողակ, գեղեցիկ ու այսպես սիրված հանրային մարդ կամ իրենց ոլորտում սիրված մարդ։ Ինչպես չսպասել այլևս, ինչպես չմեղադրել, ինչպես չընկճվել, որովհետև ի վերջո կարող են հասարակությունից մի փոքր հեռանալ այդ երեխեքը, կարող են ինքնամփոփ դառնալ, կարող են ընկնել վատ շրջապատ եւ այլն։ Իմ օրինակով ես այդ տարիներին 2 տարի դպրոցում եղել եմ հարվածային։ Այդ չկար։ Ես միշտ գերազանց եմ սովորել ու հարվածային էի։ Հետո չգիտեմ, թե մամայի հետ այդ հարաբերությունները միանգամից փոխվեցին։ Ոչ միայն իր աղջիկն էի ու վերջ, այլ մենք դարձանք երկու ընկեր իրար հետ։ Մեր տանը միշտ խոսում ենք։ Այդ պապիկից, տատիկից եկած այդ սովորությունն է, որ եթե կա խնդիր, պետք է խոսել դրա մասին։ Պետք է խոսել, կիսվել, կապ չունի ում հետ։ Գտիր քո հարազատ մարդու ու խոսիր իր հետ, պատմիր այն խնդիրների մասին։ Հիմա կան նաև մասնագետներում կարելի է դիմել, այն ժամանակ չկար։ Ընդունված չէր դիմել մասնագետների, բայց կային մարդիկ, ովքեր հարազատ էին, ովքեր քո կողքին էին, ու ես շնորհակալ եմ այն մարդկանց, որոնք եղել են այդ ժամանակ իմ եղբորս, մամայի կողքին, ու մամայի օրինակով եմ ես այսպեսին, որովհետև հաջորդ օրը մեր կյանքը ուղղակի փոխվեց, վերջ, այսօրվանից սկսում ենք ուրիշ կյանք։ Թե ինչ էր ապրում ինքը, դրա մասին մենակ ինքը գիտի ու իր սպիտակ մազերը, իր ավելացած կնճիրները, իր հոգսերը, բայց հետո հասկացա, որ պետք է շարունակել, չի կարելի մնալ տեղում ու սպասել, ում սպասես, մարդուով չի գալու։ Եվ այս թեման ամփոփելով վերջին հարցը, մենք երբեք չենք ասում երբեք, եւ դու էլ գիտեմ այդ մտածելակերպն ունես, հարցադրույցներից մեկում դա ասել ես, եթե մի օր հայրդ գա եւ որոշի բացատրություն տալ, շփվել քեզ հետ, չգիտեմ, փորձի վերադառնալ քո կյանք, բաց կլինես դու այդ շփման համար։ Վերջերս նման առիթ եղավ ցավոք սրտի մեր բարեկամներից, ավելի ճիշտ հայրիկիս մայրիկը մահացել էր, ու ես իմացել եմ շատ հեռվից, երբ որ ինձ ասցին, ախր գա, իր ախր գոնե վերջին օրերին, անծանոթներ մեծ հաշվով, որոնք ընդհանրապես բարեկամ են, որոնք այդ տարիներին չկային եւ մինչ օրս չկային եւ որոշել էին հայտնվել, խորհուրդներ էին տալիս հայտնվելու, գնալու տատիկի կողքին լինելու, ասում դե այդ քինի ինձ համար տատիկ չի եղել, գնա, ինչ ասեմ այդ օտար կնոջը։ Նույնը հայրիկի դեպքում է։ Ես այդ օտար մարդուն ասելու բան չունեմ, բացի շնորհակալությունից, որ ժամանակին գնացել է։ Եթե չգնար, գուցե այսպեսին չլինեի։ Ինչ որ բան քո պատասխաններում ու քո կերպարում ինձ հուշում է, որ դու գուցե նաև մտածում ես այնպես, որ հաջողությունը լավագույն ռևանշն է եւ լավագույն պատասխանն է, այդպես է։ Հա։ Հաջողությունը չէ, ճանապարհը, որով քայլում եմ, ու ուզում եմ քայլել այդ ճանապարով։ Եթե մենք շարունակենք այն ընտանիքում ապրել, որը կար, գուցե ես չունենայի այս ուղին, գուցե ես չունենայի իմ սիրելի մասնագիտությունը, գուցե ես չապրեի այնպես, ինչպես հիմա, ինչպես ես ապրում եմ ու ճախրում իմ թատրոնում, իմ ֆիլմերում, իմ աշխատանքում։ Նույնը նաև մորս, եղբորս աշխատանքում գուցե այդպես չլիներ, ու ընդհանրապես մեր կյանքը այսքան հետաքրքիր գուցե չլիներ իր հետ։ Շատ լավ, ինձ թվում է, որ մարդու կյանքում երկու շատ կարևոր օր կա։ Առաջինը, երբ այն օրը, երբ նա ծնվում է, եւ երկրորդ օրը, երբ նա հասկանում է, թե ինչու է ծնվել։ Այնպես դու հասկացար, որ դու պիտի լինես դերասանուհի։ Փոքրիկ գաղտնիք բոլորին, ես մասնագիտությամբ դերասանուհի չեմ։ Ու տնտեսագետ ես, չէ՞, կարծեմ մասնագիտեմ։ Վարժարանի կրթությամբ, հա, հետո ռեժիսոր եմ թատրոնի, իսկ մագիստրոսական կոչումով արդեն արվեստի կառավարում, պրոդյուսինգն է։ Շատ պատահական է եղել այդ որոշումը։ Թատերական ինստիտուտ ընդունվելու, նոր
բան սկսելու իմ կյանքում, բայց զուգահեռ մաթեմատիկային մի օր հասկացա, որ ախր այդ թվերը քիչ են, պետք է իրենց դեր տալ, բովանդակություն տալ, տեղավորել այս աշխարհում։ Ու Թատերական ինստիտուտի ծանոթներից իմացանք, որ այնտեղ կա ուսանողներից զրո կուրս։ Որոշեցի գնալ տեսնել ինչ է կատարվում այդ զրո կուրսում։ Հայտնվեցի այնտեղ, տեսա դասացուցակ ու ասացի վերջ, ես որոշում եմ պիտի դառնամ ռեժիսոր, երևի։ Ընդունվեցի, հետո այնպես ստացվեց, որ առաջին կուրսում արդեն թատրոնում զուգահեռ բեմադրվում էին ներկայացումներ, որտեղ պետք էին աղջիկներ գեղեցիկ արտաքինով պարելու համար։ Ու բացարձակ կապ չունի, դու խոսում ես, չես խոսում, քայլում ես, նորմալ չես, կարևոր պարելներ է տեսարանում։ Ու լիարքա ներկայացման մեջ ես մասսայական տեսարաններում աղջիկներից մեկն էի։ Երկրորդ կուրսում արդեն ինձ տվեցին, վստահեցին դերեր։ Առաջին կուրսում խաղում էի ուսանողական թատրոնի ներկայացումների մեջ, որովհետև երրորդ կուրսի նախադիպլոմների մոտ աղջիկները քիչ էին։ Ու այդպես ինքն իրեն ճանապարհը տարել է։ Ուղղակի ես միշտ բաց եմ եղել այդ առաջարկների համար, ու հենց ինչ որ մի բան ասում եմ, իսկ գուցե, ասում եմ, հա, իսկ գուցե, հա, ես կամ։ Ու բախտս բերեց սկզնական շրջանում, որովհետև միայն լավ իսկ գուցեներ էին, լավ առաջարկներ էին, որտեղ կարող էին ինձ տեսնել նոր գույնով, նոր կերպարով, հետաքրքիր խոսքով, ու այդպես բանը հասավ թատրոնին։ Առաջին դերերը, որոնք քեզ վստահվում էին, գիտեմ, որ քեզ հեշտ չեն տրվել, հատկապես որ դրանք միանգամայն այլ են եղել քո կերպարի հետ։ Առաջին այդ փորձառությունների մասին ինչ կպատմես։ Էլի պատմել եմ սրա մասին, երբ Նիկոլայ Ծատուրյանը լսելով ընթերցանությունը փորձի, ասաց՝ դու գնա ուսուցչուհի դարձիր, այդ պատմությունը բացարձակ չի մանալով, որ մայրիկս, տատիկս, տատիկիս մայրիկը։ Ինձ ասաց՝ դու իդեալական ուսուցչուհի կլինես, բայց ոչ երբեք դերասանուհի, այս դերը քոնը չի գնա։ Ավելի վատ ու ծանր հարված իմ կյանքում ես չէի ունեցել։ Նույնիսկ պապայի հեռանալը այդքան ցավոտ չէ, երբ հետ եմ նայում, բայց կոտրվել էի ահավոր, ես հասկացա, որ գնում եմ տուն, հավաքում եմ ինչ կա չկա թատրոնի մասին պատմող, բերում եմ, վերադարձնում եմ, ասում կներեք, ես գնում եմ, սա իմ տեղը չի, Երվանդի չն է ասել դա։ Ներկայացումից հետո, բայց ինձ չթողեցին իմ գործընկերները, ընկերները, ու ասացին, դե լավ, հիմա Ծատուրյանը կիմանա, որ դու լավ դերասանուհի ես, փորձում ես ուղակի քեզ։ Ներկայացումից հետո իր ամբողջ կուրսին Երևանից բերել էր նախ նայելու ներկայացումը, հետո հպարտ-հպարտ ինձ կանչեց դուրս, ասեց, այ, օրինակ վերցրեք, որ ձեր վրա մի հատ խոսում եմ, հետո գնում եք ու էլ չեք գալիս, տեսեք ոնց է օրինակը։ Շատ բարդ ու երկար ճանապարհով տրվեց այդ կերպարը, բայց դրանից հետո շատերը հասկացան, որ ես հերոսուհի չեմ, ով կարող եմ միայն լացել կադրում կամ բեմին, լինել դժբախտ ու տխուր, նաև կոմեդիաներն է ինձ համար։ Ու բավականին ռեժիսորի հետ աշխատելուց հետո կարող ենք ստանալ կերպար, որը գուցե նաև զարմացնի հանդիսատեսին։ Տես, հասարակությունը քեզ ընկալում է գլոբալ առումով որպես մեր աղջիկը, ներքը կրկնեմ, դա կապված է այն առաջին դերերի հետ, կապված է առաջին հերոստասերիալների հետ, որոնցում գրկված էր հերոստանովելների, եւ Առավոտ լուսո ծրագրի հետ, ես ինքս էլ առավոտյան ծրագիր եմ վարել 7-8 տարի եւ գիտեմ, թե ինչ հարազատությամբ են մարդիկ ընկալում եւ ինչ կաղապարված կերպարում են քեզ տեսնում։ Բայց ես վստահ եմ, որ քո մեջ կան բազմաթիվ այլ երանգներ, որոնք բացահայտվելու կարիք ունեն։ Բայց նաև մի խնդիր կա մեր ոլորտում, որ պրոդյուսերներն ու ռեժիսորները միշտ տեսնում են կլիշեներ, այսինքն եթե ես դերասանուհին ես, պիսին ա եղել, դժվար է իրեն հանել այդ կերպարից, այդ խնդիրը չկա քեզ մոտ։ Խնդիրը կար, հատկապես երբ մի քանի նախագիծ իրար հաջորդում են, նշած այդ նովելները օրինակ, եւ դու չասեմ նույն գույնով, բնականաբար փորձում ես գոնե ուրիշ լինել, բայց միևնույնն է հերոսուհին ես, ինքը ունի այսպես պաստելային սիրուն երանգներ, վերջ, բայց այն վառ ծիածանի գույները, որ կարող են հայտնվել քո կերպարում, ոչ թե չէին վստահում, այլ գիտեն, որ դու հերոսուհի կխաղաս սահը, այս մյուսն էլ կխաղա այդ վառ կերպարը։ Ու մի օր, երբ եղավ նախագիծը, հարսանեկան պինգ-պոնգը, ու պրոդյուսերները, Միտոյան Արման ու Վիրաբյան Տիգրանը առաջարկել էին Արշոին, եւ Արշոն, այդ չգիտեմ ով ու մեր առաջարկել, ինձ այդպես են հետո ասել, որ երեքով եկել են համաձայնության, եւ ես պիտի խաղամ մի կերպար, որը ինձնից շատ հեռու է, որը հերոսուհին չէ, ու թվարկեցին, ասի, օ, ընտիր, ես վերջապես կներկայանամ, էլի, կփորձեմ աշխատել, կփորձեմ մի ուրիշ գույնով գալ։ Ներկայացման պրեմիերայից հետո իմ շատ գործընկերներ
Այդ թվում Հրաչ Քեշիշյանը, Գոր Մարգարյանը, ռեժիսորներ, ովքեր ինձ գիտեն եւ աշխատել են իրար հետ եւ շփվում են կադրից դուրս, Քեշյան Հրաչը եղել է իմ դասախոսը, մենք շփվել ենք մագիստրոսական տարիներ 2 տարի ու ասաց օպրես։ Մարգարյան գոռաց, ես չգիտեի, որ դու այդ գույներն ունես, ու շատ իմ կոլեգաներ Նշանյան Արմանը ներկայացումը նայել է, քեսից է հասկացել, որ դա ես եմ։ Գուցե չպատկերացնելով, գուցե իրենց խորտ թվալով մանեն, ուրեմն պիտի լինի հերոսուի, բայց չէ, իրականում հատկապես թատրոնում այդ կերպարները կարծում եմ ամենահետաքրքիրն են աշխատելու համար ու ներկայանալու, հուսամ կնայես ներկայացումը, ամսի 13-ին անպայման նայելու եմ, մանե պատվի համար է հավանաբար եղավ են առաջին մեծ տրամպլինը, երբ պարոն Քեշյանը քեզ նկատեց այդ դերի համար և հրավիրեց քեզ նկարահանվելու այդ հեռուստանովելում, որ իսկապես մեծ արձագանք գտավ և կարծում եմ, որ հայկական հեռուստատեսության ֆոնդում մնայուն մի բան է։ Միաժամանակ դա քեզ համար պետք է որ վախենալու լիներ դերասանական այդ կազմի հետ, այդ մասշտաբով հանրային հեռուստաընկերության համար, այդ առաջին էմոցիաների մասին և ինչպես դրանք փոխվեցին ընթացքում աշխատանքային։ Իրականում պատմությունը, եթե թույլ տաս, գնամ մի քիչ առաջ, հետ այս դեպքում սկսվեց ոչինչ չի մնա ներկայացումից։ Մի անգամ մի առիթով խոսում էինք թատրոնի մեր ընկերներով ու սիրելի այդպես կերպար, որ կխաղայր, ու շատ պատահական ասում, ես երազում էի ժամանակին լինել Էլիզ, որովհետև Էլիզը Նազենին, ի՞նչ թե Նարինեին, որը հետո թատրոնում խաղացի ես։ Ու այդ ժամանակ ես մեծացել եմ Հրաչ Քեշիշյան ռեժիսորի ստեղծած ֆիլմերի նաև տակ այդ էսթետիկայով ու մի օր իմանում ենք, որ թատրոն Էներգյումրու դրամատիկական թատրոն գալիս է Հրաչ Քեշիշյանը ներկայացում բեմադրելու, ոչ ավել, ոչ պակաս, ոչինչ չի մնա ու ես էլ Էլիզն եմ։ Այդտեղ աշխատեցինք իրար հետ, հետո այնպես ստացվեց, որ ես դուրս եկա թատրոնից, տեղափոխվեցի հիմնական աշխատանքի Երևան ու մեկ էլ մի օր զանգ եմ ստանում Հրաչ Քեշիշյանից, այդ ժամանակ արդեն սովորում էի իր մոտ, աշխատելուն զուգահեռ նաև սովորում էի ու ասաց, գիտես հանրայինով մի նոր նախագիծ են սկսում, դու կարդացել ես Մարգարյանի Անատոլիական պատմություն կամ Վայրի Վարդեր, ասացի այո, ասաց, էդ եմ ուզում անեմ, բայց մի քիչ փոխել ենք, հա, էդ, կգաս կկարդանք, կհասկանանք, ասացի շատ լավ։ Ես նույնիսկ այդ պահին չեմ հասցրել ունենալ այն մտավախությունը, որ մի ռոպե, բայց այս աղջիկը թուրք աղջիկ է ու ոնց կընդունեն ինձ առաջինը այդ կերպարով, բայց նկարահանումները դասավորվեց հակառակ, այնպես ստացվեց, որ հետարտադրական փուլը ավելի երկար տևեց ու պատվի համար առաջինը հայտնվեց եթերում, իմ երկրորդ փորձներ տեսախցիկի հետ աշխատելու։ Այն դերասանական կազմը, որի հետ ես աշխատել եմ, դա միայն պատիվ էր ինձ համար, Ռաֆայել Քոթանջյանը այդ թվում մեր թիմում էր ու ամեն օր գնալ նկարահանման իրենց հետ, հայտնվել մեկ տարածքում, նույնիսկ ամենափոքր մի տեսարան նկարվելու համար կարելի էր քաղաքից քաղաք նույնիսկ հասնել։ Պատվի համարի նկարահանումներին զուգահեռ Գյումրիում մեկնարկեց հարսանիք թիկունքում ներկայացման էկրանավորումը։ Ես մի օր պատվի համարի նկարահանմանն էի, գիշերը գնում էի այնտեղ հարսանիք թիկունքում, հետո գալիս էի պատվի համար հարսանիք թիկունքում ու այդ ճանապարհը ու ձմեռ ու անսահման շուտ վերջացող օրերը, այն որ ժամանակ էլ չկա, ու այդ սպառված էներգիայի մեջ, երբ հետո նայում եմ, թե ինչպիսի կադր ու ֆիլմ է ընդհանուր առմամբ ստացել Քեշիշյանը, միայն ասում եմ շնորհակալություն, որ ինձ համար բացահայտեց հեռուստատեսության ու կինոյի աշխարհը։ Ողջույն, այս պահին մենք գտնվում ենք The Gregorian Law Firm-ում, որտեղ փորձառու եւ հայտնի իրավաբան Աննա Գրիգորյանը պատասխանելու է մեզ հետաքրքրող բոլոր հարցերին։ Այսօր մենք միասին խոսելու ենք personal injury-ի մասին, այսինքն մարմնական վնասվածքների։ Այնպես է ստացվել, որ Աստված մազածածկույթի առումով մեր հայերի նկատմամբ շատ շրայել է գտնվել, շատերը գնում են laser-ի, այսինքն մազահեռացման, որի արդյունքում առաջանում են այրվածքներ։ Ինչպես կարող եք նման դեպքում դիմել Gregorian Law Firm-ին։ Ողջույն, Աննա։ Ողջույն, Մայր ջան։ Շատ ճիշտ ասացի, շատ կարևոր է, որ մարդիկ իմանան, որ իրենք իրավունքներ ունեն այն ժամանակ, երբ որ վնասվում են լեյզերի ժամանակ, հատկապես աղջիկները։ Շատ ժամանակներ լինում է, որ լեյզերի պատճառով շատ սուր վառվածքներ են ստանում ու այդ շրամա թողում կամ չի անցնում իրենց մարմնի վրայից, եւ իրենք չեն իմանում, որ իրավունք ունեն այդ հաստատությանը դատի տալ եւ պահանջել իրենց վնասվածքների համար հատուցում։
Ան այս պլաստիկ վիրահատությունների դեպքում գիտեմ, որ կանանց մոտ ևս առաջանում է սպիեր, որոնք որ ան ուղղակի խուսափելի են։ Այս դեպքում ևս կարող են դիմել ձեզ։ Կարող են դիմել, of course։ Ինչ ծևի մարմնական վնասվածք լինում այդ ժամանակ կարող են մեզ դիմել։ Պլաստիկ սուրջերիների ժամանակ մի քիչ տարբեր է լինում, որովհետև իրանք այնտեղ հատուկ թղթեր են ստորագրում, որոնց իրանք համաձայնություն են տալիս այդ process-ի մեջով անցնելու համար։ Եվ արդեն այրվածքների դեպքում, լեյզրի դեպքում, ինչպիսին են եղել քեյսերը, օրինակ մաքսիմումից մինչև մինիմում, որքան գումար եք կարողացել վերադարձնել այցելուին հաճախորդին։ Մաքսիմումը եղել է մինչև 300,000 հասել ենք, որովհետև վնասվածքները թեկուզ նայելով շատ վատ չեն եղել, բայց իրենք շատ վատ scar են թողել, շրամ են թողել, որը որ չեր անցնելու, եթե մարմին այդ մաշկը չփոխեին, surgery չանեին, նոր մաշկը փոխեին, so անձը պետք ամբողջ կյանքի ընթացքում հատուկ տեղ էր, խնամք տար իր մարմին, որ կարողանար այդ ամեն ինչը փակեր կամ գոնե մի քիչ մեղմացներ վնասվածքը, so կարա լինի մինիմումը մինչև 10-20, մաքսիմում կարա մինչև միլիոն հասի նայած վնասվածքին։ Շնորհակալություն Աննա պատասխանների համար։ Իդեպ ցանկացած դեպքում, եթե կան մարմնական վնասվածքներ, կա trusty եւ առասարակ պաստորեն կտակի հետ կապված հարցեր, ինչպես նաեւ միգրացիոն խնդիրներ, կարող եք դիմել Gregorian Law Firm, որտեղ սպառիչ եւ հստակ պատասխանների դեպքում կօգնեն ձեզ հաղթահարել այս դժվար ճանապարհը։ Ողջույն, այս պայն մենք գտնվում ենք Art in Beauty Aesthetics Aesthetic բժշկական կենտրոնում, որտեղ բժիշկ Արտակ Մկրտչյանը եւ իր թիմը կարողանում են շատ կարճ եւ օպտիմալ ժամանակահատվածում ստանալ դրական արդյունքներ։ Մենք արդեն վաղուց անցել ենք այս կլինիկայում պարզապես փոքրիկ, չգիտեմ, էսթետիկ գեղեցկության միջամտությունները եւ արդեն կարող ենք խոսել լուրջ գործընթացների մասին։ Ողջույն բժիշկ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն ժամանակ գտնելու համար։ Բժիշկ, գիտեմ, որ արդեն նոր ծառայություն եք մատուցում նիհարելու տեսանկյունից, կպատմեք։ Շատ լավ։ Համեմատած այն ինչ անում էինք, սա ավելի լուրջ բան է, ես երկար էի սպասում սրան, շատ ուրախ եմ, արդեն առաջին պրոցեդուրան մեր մոտ կատարված է, մենք Կարմենի հետ գնացել վերապատրաստվել ենք Չիկագոյում, սա լեյզերի օգնությամբ լիպոսակցիայի կատարում է, այսինքն դու գիտեք, Ամերիկայի պրոբլեմը դա ավելորդ ճարպն է, բոլորի մոտ այդ խնդիրը կա, քանզի ստեղի ուտելիքից եւ կյանքի ռիթմից եւ ռիթմից բոլորս ունենք ճարպային հյուսվածք, որով չեն կարողանում ուղղակի մարզվելով, քիչ ուտելով, կոչվում անգլերեն stubborn fat, հիմնականում ստեղ, թևատակերին, այս մասերին, ուղղակի նա պետք է մեխանիկորեն հեռացվեր։ Մենք նախորդ խոսել ենք ուրիշ ձևերի մասին, fat freezer, սրսկումներով, բայց մարդիկ կան, որոնք չեն պատրաստվում 8 ամիս, 6 ամիս, որտեղ դրանց արդյունքը երկար է, մի քանի պրոցեդուրա ու իրենք ուզում են կարճ։ Ունեմ պացիենտ, որը շուտով ունի առիթ, ասում է դոկտոր, մեկ ամսից ուզում են պատրաստ լինեն։ Առաջի վիրահատությունը, որ մենք արել էինք, դա 4 անցկերե ուղակի տեղային ցավազրկումով, մյուս երեկոյան մեր պացիենտը գնաց nursing school դասի։ Բժիշկ, ես շատ եմ կարևորում հատկապես ձեր մասնագիտության որակավորումը եւ շատ հաճախ կլինիկաներում աշխատում են մարդիկ, ովքեր չունեն բժշկական կրթություն կամ որպես բժիշկ աշխատելու իրավունք Միացյալ Նահանգներում չունեն։ Դուք աշխատում եք նաեւ կլինիկաներից մեկում, հիվանդանոցներից մեկում որպես բժիշկ եւ որքանով է կարևորում ձեր մասնագիտական պատրաստումը այս առումով։ Դե նայք, հիմա դժվար է ես ինքս ինձ մասին խոսեմ, դա իմ էությունը չի, բայց իհարկե շատ կարևոր ով է անում։ Առաջինը ասեմ, բացի բժշկից այն ինչ որ մենք հիմա առաջարկում ենք, նույնիսկ nurse practitioner իրավունք չունի կպնել, ինքը կամպանիա, այդ կոմպանի, որ այդ լեզերը վաճառում է, միայն պետք է MD լինի եւ ոչ թե MD-ն գնի, հետո nurse-եր անեն եւ այլը, եթե հանկարծ նրանք իմանան, մի պրոցեդուրա արվելա, նույնիսկ բժիշկը կանգնած դրսի միջոցով, նրանք մեքենան հետ կտանեն, որտեղ սա լուրջ աշխատանք է։ Բացի դրանից էլ ես Հայաստանում օրթոպեդ վիրաբույժ եմ եղել, իմ ձեռքերը շուտվանից քոր էին գալի, արդեն հաճելի գործերին սիրած գործով եմ զբաղվում, հրաշալի բան է, խնդրեմ, եթե ուզում եք, ժամադրվեք, բայց ես պետք է անպայման ձեզ տեսնեմ եւ ամեն անձ չէ, որ ճիշտ կանդիդատ է սա անելու, այնպես որ մի մտածեք, եթե դուք ավել ճարպում եք, ահա, կամ միտեղ, որտեղ կարող եք գնալ եւ հանել։ Սա լուրջ բան է, որը պետք է նայվի, որովհետեւ ունի իր թեթև վարձությունը։ Շնորհակալություն բժիշկ, իսկ ես հիշեցնեմ, որ մենք արդեն երկար ամիսներ, արդեն տարիից եւ ավել աշխատում ենք Art in Beauty Aesthetics-ի հետ, եւ գիտեք նաեւ, որ մեր յուրաքանչյուր դիտորդի կարծիք եւ վստահություն մեզ համար կարեւոր է։ Մենք գիտենք շատ մարդկանց, ովքեր պարզապես մեր հաղորդումից դրդված եւ մեր տված ինֆորմացիայից հետո են դիմում եւ պիտի ասեմ, որ 100%-ով բոլորը անխտիր գողունակություն են հայտնում այստեղ գալուց հետո, դա շատ կարեւոր է ձեր վստահությունը։ Շարունակեք վստահել մեզ, զանգահարեք կամ եկեք այս
հասցեով եւ ստացեք ճիշտ եւ համապատասխան նաեւ խորհրդատվություն։ Ողջույն, մենք կրկին գտնվում ենք Venus Gifts խանութ-սրահում, որտեղ գիտեք, թե ինչ լայն եւ շքեղ տեսականիով են ներկայացված աշխարհահռչակ բրենդերը։ Շատ հաճախ Venus Gifts-ը հենց բացառիկ, էքսկլյուզիվ հնարավորություն ունի ցուցադրելու ամենատարբեր ապրանքանիշերի նոր հավաքածուները։ Այսօր խոսելու ենք նաև Giniori ապրանքանիշից, Giniori 1735, հենց այս թվականից ի վեր կա իտալական շատ գեղեցիկ այս բրենդը։ Իդեպ այն Ֆլորենսի կողքի փոքրիկ քաղաքներից մեկում է սկիզբ առել, բայց շատ արագ տարածվել է ողջ աշխարհով։ Ի սկզբանե այն միայն արքայական ընտանիքների համար նախատեսված է եղել, բայց հիմա արդեն 21-րդ դարում դա կարող եք թույլ տալ նաև ինքներդ ձեզ։ Այն ամբողջությամբ ձեռքի աշխատանք է, մինիմալիզմի եւ էլեգանտության խորհրդանիշը, բայց միաժամանակ նաեւ ներկայացնում է իտալական մշակույթի ողջ գունաբնակը։ Venus Gifts-ում կգտնեք ինչպես մոդեռն, այնպես էլ դասական հավաքածուները եւ առասարակ գիտեք, որ հենց այս խանութ-սրահում են առաջարկվում լավագույն սպասքի եւ հուշանվերների տեսականին։ Այցելեք եւ վստահ եմ կգտնեք ձեր ճաշակին համապատասխան որևէ բան։ Պատվի համարում հիմնական քիմիան Մարգարիտի ու Արտաշեսի մեջ է, քո եւ Սոս Ջանեբեկյանի կերպարի։ Հասկանալով, թե ինչպիսի ճանապարհ է անցել Սոս Ջանեբեկյանը, վստահ եմ, որ սկզբում մտավախություններ այնուամենայնիվ ունեցել է քեզ հետ խաղալու։ Ինչպես կարողացար կոտրել այդ պատնեշը Սոսի ու քո միջև։ Դու գիտես այդ պատմությունը։ Առաջին տեսարանն ենք նկարանում, իսկ ֆիլմում կախված որ տարածքում ենք նկարում, տեսարանները գուցե լինեն խառը։ Այսինքն վերջից մի տեսարան նկարենք, հետո գնանք սկիզբը նկարենք ու նստած ենք, ես չգիտեմ որ Սոսը խոսում է, քանի որ բարձրախոս կա նաև մեզ վրա, խոսում է Քեշյան հրաչի հետ, ով կադրից ընկում է մեքենայից դուրս, մեքենայում երկուսով ենք ու ասում է՝ «Հա, պաստորեն դու ճիշտ ես, հրաչ»։ Ընդեղից հրաչը գլխով է անում, ասում է՝ Գիշեն ինչ իրոր հետ են խոսում։ Անցնում է, հետո ինձ պատմում եմ, որ սկզբում Սոսը ունեցել է մտավախություն, որովհետև մենք անատոլիական պատմությունում խաղում էինք Քերի եւ Քրոջ դուստեր իրար հետ, ու հիմա մեկ էլ հայտնվում ենք Սիրային մտնոլորտում, պիտի խաղայինք զույգ իրար հետ, ու ասում եմ, թե ես մտածում եմ դու փոքր կլինես էլի իմ կողքը, բայց ես ո՞նց ես դու փոխվել։ Ժամանակ չի անցել, մոտ 6-7 ամիս է անցել անատոլիական պատմությունից հետո, ու ես այդտեղ հասկացա, որ ես հիմա խաղում եմ իմ խաղընկերը Սոս Ջանեբեկյանն է, ով ունի մեծ աշխատանքային փորձ, շատ զուգընկերուհիներ կադրում, եւ գուցե այո, նա պիտի ունենա այդ մտավախություն, բայց իմ մտքից էլ չէր անցել սկզբում, որ գուցե իր հետ վախենալու լինի։ Սոսի հետ աշխատելը ամենահեշտ, ամենա արագ նկարահանվող տեսարաններն են ունեցել իրար հետ, ամենահարմարավետ խաղընկերներից մեկն է, ում հետ կարելի է հայտնվել կադրում։ Մանե, դու քիչ առաջ ասացիր, որ պարոն Քեշիշյանի էսթետիկան եւ իր նկարահանած ֆիլմերը քո մանկության եւ պատանեկության շատ կարեւոր մի մասն են կազմում։ Այդպես է իմ սերնդի համար։ Մենք հավանաբար նույն սերունդն ենք իրար հետ միասին։ Եվ դրանցում մի շատ կարեւոր բան կար, որը այդ ժամանակ լրացրեց մեծ տարածություն, դա էսթետիկան էր եւ այդ ամեն ինչի սնդուսներ, փայլներ, գեղեցկություններ, որը այդ ժամանակ բնորոշ չէր մեր հասարակությանը, նորություններ, այդ գլամուրային կյանքը, այդ դերասանուհիները խաղալով, դերասանները խաղալով այդ կերպարներում դառնում էին հանրային կարևորագույն մարդիկ այդ երկրում, առաջին դեմքերը, նրանցով հետաքրքրվում էին, այս կամ այն պարտիներին փորձում էին գտնել, լուսանկարել, անգամ պապարացիական ինչ-որ աշխատանքներ, այսինքն դա ոլորտի ձևավորում էր եւ որում Քեշիշյանը մեծ ներդրում ունի։ Այսօր այդ ամենը չկա։ Այսօր դերասանուհիները հայտնի են եւ այլն, բայց որևէ մեկը չի հետաքրքրվում նրանց կյանքով, նրանք չեն դառնում այդ գլամուրային կերպարներ եւ այլն։ Ըստ քեզ ինչով է դա պայմանավորված։ Կարևոր գործող եւ ամենաառաջնայինից թվում է խնդիրներից ու հանգամանքներից մեկը դա սոցիալական հարթակներն են, որտեղ բոլորը միշտ հասանելի են։ Նույնիսկ երբեմն երբ փորձում ենք խափել մի քիչ 1-2 օր առաջ նկարվածը կամ մի քանի ամիս առաջվա լուսանկարները հրապարակելով, միանգամից հասկանում եմ, որ մի ոպե դու այնտեղ աչքիդ վրա այս ունքդ մի քիչ բարձր, հիմա այդպես չի։ Անընդհատ մեզ հետ է հասարակությունը ու կարիք չկա պապարացիների։
Մեզնից յուրաքանչյուրս մեր պապարացին ենք։ Գիտես, նկատի ունեմ, որ որպես հանրային մարդ նաև իրենց կշիռը այդքան ազդեցիկ չի, որքան որ օրինակ նախկինում մեր ամենահայտնի այդ սերնդի դերասանուհիները, ինչպիսիք էին Նազենի Հովանիսյանը, Գայանը, Ասլամազյանը, Խորեն Լևոնյանը եւ այլն։ Հիմա օրինակ Իննա Խոջամիրյանը, որքան էլ որ տաղանդավոր դերասանուհի է, որքան էլ որ ընդգրկված է բոլոր կարևորագույն, չգիտեմ, պրոյեկտներում ունի միլիոնավոր հետևորդներ կամ 100,000 հետևորդներ, միևնույն է Նազենի Հովանիսյան չէ, եւ այն ժամանակվա Նազենի Հովանիսյանի փառքով չի անցնում։ Ըստ քեզ կկարողանա արդյոք մեր ստերունդը վերականգնել հանրային այն հետաքրքրությունը արտիստի կամ հանրային մարդու նկատմամբ, որ կար նախկինում, թե կորցրել ենք այլևս շանսը։ Երբեք մի ասա երբեք, էլի, բայց գուցե գան այդ ժամանակները, որ կկարողանանք այդ նույն հետաքրքրությունը առաջացնել մարդկանց մոտ։ Բայց հիմա մարդիկ այնքան ժամանակ չունեն ինչ որ այլ բաներով հետաքրքրվելու։ Իհարկե, էլի բամբասանքները մեծ դիտումներ են ունենում, տարօրինակ վերնագրերը վատագույն լրագրողների կողմից ստեղծված լավ դիտումներ են ունենում եւ ինչ որ բարձր արդյունքներ ունեն, բայց միևնույն է, որակը մնում է որակ ինձ համար։ Ու կոնկրետ ես շատ հաճախ հրաժարվում եմ այնպիսի նախագծերից, միջոցառումներից, որտեղ գիտեմ, որ ես որոնելու ու ստանալու բան չունեմ այդտեղից, թե էմոցիոնալ առումով, թե գիտելիքի առումով, թե աչքս մի բան շոյելու առումով, ես այդտեղից որևէ բան չունեմ վերցնելու, ես այդտեղ չեմ հայտնվում։ Գուցե նաև այդ խնդիրն էլ կա, որ սոցիալական հարթակների ես ակտիվ լինելուն զուգահեռ, այսինքն ինչ եմ ուտում, ինչ եմ խմում, ում հետ եմ ուր գնում, որտեղ եղա, ինչպիսի կարծիք ունեմ ես ինչի կամ այն ինչի մասին, ամեն ինչ հասանելի է, էլ ինչով հետաքրքրվի մարդը։ Գիտի, որ եթե հետաքրքիր է, թե որտեղ էր Մհեր Բաղդասարյանը այսօր, ինքը կմտնի սթորի, եթե քո սթորիներում չկա, ոչինչ, կքրքրի ընկերների եւ հետեւորդների էջերը, հաստատ մի բան կգտնի, եթե լավ որոնի։ Մանե անատոլիական պատմությունում դու թրքու կերպար ես մարմնավորում, ես հիմարություն եմ համարում այն հարցերը, որ մարդիկ նույնականացնում են, չգիտեմ, դերասանուն ու կերպարը, եթե քեզ անգամ ալմոլորակայինի կերպարը տրված, դու դա պետք է անես եւ անես պատվով եւ պրոֆեսիոնալ, կամ հիմարություն եմ համարում, երբ մարդուն արդեն իսկ իրական կյանքում ինչպես կվարվեիր, եթե նման իրավիճակում լինեիր, բայց իմ հարցը հետեւյալն է. ի՞նչ գծեր կարողացար գտնել ես կերպարում, որոնք դառնային համամարտկային եւ որոնք որպես դերասանուհի քո, չգիտեմ, համար կարեւոր լինեին։ Այ ինչպես մոտեցար ես կերպարի ստեղծմանը։ Կերպարը իրականում բավականին ոչ միայն թրքուհի է, այլ երբ խորանում ենք այս աղջկա պատմության մեջ, հայրը գերմանացի է, որի պատմության մեջ հոլոքոստն է եւ որոնք ընդունել են դա, մայրը թրքուհի է, հետո պարզվում է, որ պապիկը թուրք չէ, հայ, թուրք, գերմանացի, այս երեք ազգերը միահյուսվել են այս աղջկա գենետիկ կոդի մեջ։ Ու երբ առաջին անգամ ես սցենարը կարդացինք, բան ու այնտեղ կա տեսարան հոր հետ, երբ պատմում է Գերմանիա, Գերմանիա գնալու մասին ընդամենը, ու կապում ես այդ պատմությունները իրար, հասկանում ես, որ չէ, այս աղջիկը թուրք չի, մի ոպե։ Ինչքան էլ մենք վերջում ենք իմանում, որ իր արմատների, իր գեների մեջ կա հայկական այդ կոդը, բայց Հրաչ Քեշիշյանը էլ իր օպերատրական թիմի մուշեղի հետ ստացել է մի տեսարան, որտեղ մի կողմում եկեղեցին է, մյուս կողմում մզկիթը։ Եվ այդ մեջտեղում հայտնված մարդիկ այնքան շատ էին, ֆիլմը եթեր գնալուց 2-3 օր անց ինձ գրում է մի կին, ու պատահական նամակներիցս գտնում եմ այդ կնոջ նամակը, ով ապրում է Լեոնում եւ շատ ուշ իմացել է իր հայ լինելու մասին։ Պատմությունները շատ էին, ու ես այդ ժամանակ հասկացա, որ ես մի մարդու ու մի ընտանիքի պատմություն չի, այս մեր ամբողջ ժողովրդի պատմությունն է, որ այդ փորձությունների, դժվարությունների միջով անցնելուց, փոխելով անուն, ազգանուն, փոխելով ընտանիք, փոխելով ամեն ինչ իրենց կյանքում, փորձել են սկսել զրոյից, բայց միևնույն է, այդ հայ լինելը միշտ իր հետևից գնացել է, թակել է այդ դուռը, ինչ որ մի պահի այդ օրորոցայինով հիշեցրել է, որ ինքը հայ է։ Ֆիլմից հետո ինձ համար շատ սկսեցին հարցնել, իսկ դու ինչպես կվարվեիր։ Իմ ամենամեծ սերն էլ եթե լինի, միևնույն է, ազգությունը ինձ համար կարևոր դեր ունի։ Այդ երկու ազգերը մեծ հաշվով մեկ երբեք չեն կարող լինել ինձ համար սիրելի։ Հա, ես ընդունում եմ, իրենք էլ մեզ նման մարդիկ են, բոլորս իրավունք ունենք հավասար ապրել այս երկնքի տակ, բայց հարաբերություններ ու, չգիտեմ, անձնական հարաբերությունների դաշտ գոնե չմցնենք այդ ամեն ինչը, տեղից էլ հարևան ենք։
այլ տարբերակ չունենք, չեն կարող հավաքել Հայաստանը ու գնալ մի այլ տարածաշրջանում ապրել։ Հարևան լինելը թերևս պետք է բավարար լինի մեզ շփումների հարցում։ Իսկ որպես դերասանուհի այլևս սկսել եմ այլ կողմից մոտենալ իմ կերպարներին, միշտ գնալով այն ամենասկիզբը, նույնիսկ այդ կերպարի ծնվելուց առաջ, ինչպիսին է ժամանակաշրջանը, ինչպիսին էին մարդիկ, հետո նոր գալ իր այս օրը, այդ երկար ճանապարհը միշտ փորփրել, հետո ինքը ավելի հարուստ ու գունավոր է դառնում։ Ես քեզ որևէ քաղաքական հարց չեմ ուզում տալ, հատկապես գիտեմ, որ հանրային հեռուստաընկերությունս աշխատում եւ չեմ ուզում անհարմար իրավիճակում դնել, բայց որպես երիտասարդ մի հարց այս թեմայի վերաբերյալ, ներկայիս իշխանությունները փորձում են համագործակցության տնտեսական թեկուզ առումով եզրեր գտնել Թուրքիայի հետ։ Մի մասին դա թվում է որպես հարված, մյուս մասը կարծում եմ, որ դա կառուցողական է։ Որպես երիտասարդ աղջիկ դու ինչ ես մտածում այս մասին։ Նախորդ հարցիս մեջ թերևս այդ պատասխանի մի մասը գոնե կար, հարևան լինելը մեզ բավարար է։ Երբ հարևան ենք, հաստատ երբ ճաշի մեջ աղը պակասում է, ինչ-որ մի պահի կարող է մեր դուռը թակեն ու ասեն՝ աղ ունեք, նույնը մենք։ Այսպես թե այնպես, ինչ-որ հարաբերություններ պիտի լինեն, լավ, վատ, այդպես է մեր կյանքը դասավորվել, հատկապես երկու կողմից են իրենք։ Չգիտեմ դարպաս փակելով ուր կհասնենք, դարպասը բաց ուր կգնանք, բայց ամեն դեպքում ես հույս ունեմ, որ գոնե մեր երիտասարդների սերունդը, այն սերունդը, որը պայքարել է անկախության համար ու այդ գենի կրողնենք մենք, կպայքարենք ազատ ու անկախ երկրի ու մեծ հայրենիքի համար։ Շատ լավ, մանը ճիշտ է, որ դու ազգային ժողովում ես աշխատել։ Հա, ինչ ես արել ազգային ժողովում։ Լիլիթ Մակունցի օգնականն եմ եղել, այն որ ասեցի տեղափոխվել եմ Երևան, այդ շրջանում էր, տեղափոխվեցի Երևան ու որոշել էի սկսել դրիվ այլ բան, նոր հետաքրքրություններ գտնել ինձ համար, ու եղավ ամենահետաքրքիր առաջարկը թերևս այդ տարիքում ու այդ փուլում իմ, ստացա առաջարկ լինել ազգային ժողովում, նոր էր ձևավորվել 7-րդ գումարման խորհուրդը ու ես այնտեղ աշխատում էի խմբակցության ղեկավարներ Լիլիթ Մակունցը, Լիլիթ Մակունցի օգնական, աշխատեցի մոտ 1 տարի մի քիչ ավել եւ եղավ հանրային հեռուստաընկերությունից առաջարկը։ Հիմա մենք ամենահավես, ամենասիրուն, ամենագեղեցիկ հատվածում ենք գտնվում Արմասի, որը ուղղակի հեքիաթ է։ Ու պատկերացրեք, այստեղ նախկինում որևէ բան չի եղել, ոչ ոռոգման ջուր, ոչ խմելու ջուր, ոչ էլեկտրականություն, նույնիսկ ոչ էլ ճանապարհ։ Ուղղակի լավագույն տեղանքներ, լավագույն հողը, լավագույն եղանակային պայմանները, ծովի մակարդակից բարձրությունը։ Բայց սակայն այդ բոլոր դժվարությունները հենց այս տարածքը ընտրվեց, ոչ միայն իր տեղանքի համար, բայց նաև որպեսի մոտիկ լինի մայրաքաղաքին, որտեղ միշտ նախագիծ ունեինք ቱրիզմը զարգացնելու։ Հարյուրավոր մարդկանց աշխատատեղ է, եկեք ստեղից սկսենք։ Ի վերջո մարդիկ գինի ստեղծում են ու պահում են իրենց ընտանիքները։ Դրա մեջ է մեծ գեղեցկություն։ Այնպես որ երբ դուք առնում եք, գնում եք Արմասի գինին, դուք դրանով նպաստում եք նաև հայ գյուղացու բարօրությանը, դա շատ կարևոր է։ Մեր առաջի 10 տարվա մեջ ունեինք ավելի քան 400 հոգի, որ անդադար այստեղ աշխատում էր, հիմա 60-ից 120 նայած սեզոն։ Ամենայն դեպս մեր ծրագիրները շարունակում ենք զարգացնել, թե ቱրիզմի, թե տարբեր միջոցառման վայրեր ստեղծել, թե այլ արտադրանքների, գինիներ, սպիրտեր, մրգային օղիներ, կոնյակ, չիր, ջեմ, մուրաբա եւ այլն։ Ինչ ունենք շատ տարբեր պատակներ, ինչ ունենք քիչ ժամանակ։ Վիկտորիա, ո՞րն է գաղտնիքը, բնությունը։ Բնությունը, մոտեցումը, մաքրությունը, սերը, նվիրվածությունը, այն ինչ որ ամեն ինչի մեջ է կարևոր։ Գլխավոր գինեգործը, ով հիմքում է եղել, հայտնի իտալացի գինեգործը, ով այստեղ է եկել, որ ժամանակ ապրել եւ այլն։ Եվ առ այսօր մեր հետ է աշխատում։ Եվ ինչպես է բնութագրում հայ հողը, հայկական հողը եւ այդ հողից եկած արդյունքը։ Դե մենք իրան հենց հանձնարարել էինք եւ խնդրել էինք, որ ցույցադրի մեր տեղական սորտերը, եւ իրոք մենք ունենք աննման տեղական սորտեր, այդ թվում ոսկեհատ, արենի, կանգուն, իմ նախընտրածը կարմրա հյութ, ցույցադրի այդ որակյալ սորտերը, որ իրոք աստու կողմից մեզ պարգեված է, բայց այն կերպով, որ միջազգային քիմքի
հին համապատասխան է եւ թե իրեն թե մեզ դա հաջողվել է եւ դա ապացուցում է ոչ միայն մեր 50 միջազգային մրցանակներով եւ նաեւ այն փաստը որ արդեն իսկ մենք արտահանում ենք 12 տարբեր երկրներ եւ գնալով online-ում Չգիտեմ կհավատաք թե ոչ բայց ձերքս դնելով խղճիս որն իրականում ունեմ պիտի ասեմ որ Լոս Անջելեսում չկա Հայաստանի նման սպասարկում, Հայաստանի նման միջավայր, Հայաստանի սննդի որակի նման սնունդ։ Այս նույն միջավայրը, որակը եւ մատուցումը կացինը բերում է Գլենդել, Լոս Անջելես։ Չափազանցրած չեմ լինի, եթե ասեմ, որ եղել եմ աշխարհի ամենահայտնի ռեստորաններում Փարիզից մինչև Մոսկվա, բայց ամենաշատ տպավորվել եմ մեր Երևանյան կացինից՝ իր սպասարկման, մատուցման, ճաշատեսակների եւ համերի պատճառով։ Եվ Երևանից անմիջապես տեղափոխվելով Լոս Անջելես, պարզ է դառնում, որ Լոս Անջելեսում եւս բացվում է Գլենդելի ամենակենտրոնում, Գլենդելի սրտում իմ ամենասիրած ռեստորանը՝ Կացինը, որը իր հյուրասիրությամբ, իր ճաշացանկով, իր խմիչքներով եւ բնականաբար իր լավագույն մատուցմամբ ու միջավայրով առաջարկելու է հայերին եւ ոչ միայն իր հյուրընկալությունը։ Լոս Անջելեսից արդեն մենք տեղափոխվեցինք Երևան։ Տեսակ թե ինչ մեծ թափով է իրականացվում շինարարական կառուցապատման եւ դիզայնի աշխատանքները Լոս Անջելեսի սրտում, Գլենդելի սրտում գտնվող Կացին ռեստորանում, իսկ Երևանում արդեն վաղուց Կացինը հայտնի է որպես լյուքս դասի ամենագեղեցիկ ռեստորաններից մեկը իր նրբահամ խոհանոցով, հաճելի միջավայրով եւ լավագույն սպասարկմամբ։ Ողջույն, այս պահին մենք գտնվում ենք մեր հուսալի գործընկերոջ California Solar Group-ի Գլենդելյան գրասենյակում։ Տնօրենը այստեղ է իմ կողքին եւ հիմա կպատասխանի բոլոր այն հարցերին, որոնք անհանգստացնում են ձեզ, ողջույն պարոն Վահանյան։ Ողջույն։ Շնորհակալություն ժամանակ գտնելու համար։ Այս օրերին շատ շրջանառվում է մեր հայերի մեջ բայի կամ լիսինգի տարբերությունը եւ մարդիկ շատ լավ չեն էլ հասկանում։ Սա շատ լավ առիթ է խոսելու համար այդ մասը։ Ուրեմն փորձեմ լինել հակիրճ։ Լիսինգը յանից ներկայացնում է sense մի պատկերացնենք sense մի իրավիճակ։ Երբ որ ֆինանսավորում է լիսինգ կոմպանին եւ սոլարի սոլար համակարգը արևային համակարգը լինում է լիսինգին։ Ինչա դա տեղի ունենում։ Դուք վճարում եք ձեր օգտագործած էներգիայի համար մի քիչ ավելի էժան, քան որ պետք է վճարեք CT-ին։ Այսինքն, երբ որ դուք առնում եք, գնում եք, մենք օգնում ենք այս հանգամանքով, որպեսզի դուք կարողանաք վարձակալության փոխարեն, լիսինգի փոխարեն առնել բանկի միջոցով եւ դուք տերը լինեք ձեր համակարգի, այդ արդյունքում դուք չեք ունենում բիլ, մենակ վճարում եք բանկին։ Տարբերությունը սրա մեջ է։ Ճիշտ եմ ես հասկանում, լիսինգի պարագայում մենք մի հատ վճարում ենք փաստորեն այդ ընկերությանը, Solar ընկերությանը եւ յուրաքանչյուր ամիս։ Յուրաքանչյուր ամիս եւ միաժամանակ վճարում ենք նաեւ մեր սեփական տանիքն օգտագործելու համար։ Այո, ձեր սեփական տանիքում տեղադրված Solar համակարգի արտադրությունը դուք նորից գնում եք։ Ուղղակի 20% էժան գնով։ Այսինքն ստացվում է մենք վճարում ենք երկու տարբեր վճարներ։ Մեծ հաշվով, այո։ Իսկ եթե բայ ենք անում, ապա վճարում ենք մի վճար եւ փաստորեն դա Եթե դուք անում եք բանկի միջոցով, միայն բանկին, եթե անում եք ուղի գնում մեզանից, դուք ոչ մեկին չեք վճարում եւ ունենում եք 0 բիլ։ Պարոն Վահանյան, եկեք sense պարզ մարդկային մեր հայկական տարբերակով փորձենք այս հարցը լուծել։ Ես գիտեմ, որ դուք ունեք երկար տարիների աշխատանքային փորձ եւ ձեր նպատակը նաեւ մեր համայնքին հայրին օգնելն է։ Որովհետև հեռանկարային եւ երկարաժամկետ եք մտածում համագործակցությունը։ Ամենալավ խորհուրդը այս պահին ամենամարդկային եւ հայկական ձեւով, որը կլինի ձեր կողմից մեր համայնքի ներկայացուցիչներին հայերի։ Որպես սոլարի տեղադրող ընկերություն, մեր համար մեծ հաշվով տարբերություն չկա։ Գնա լիսինգով, թե գնա բանկով, թե մարդը կանխիկ վճարի։ Միևնույնն է, մեր գումարը վճարում են կամ լիսինգ կոմպանին, կամ բանկը, կամ մեր հաճախորդը։ Բայց ես խորհուրդ եմ տալի հաճախորդներին, իրենք դառնան լիսինգ կոմպանին, եթե իրենք չեն ուզում կանխիկ վճարել, իրենք վերցնեն այդ գումարը բանկից եւ առնեն։ Միանշանակ անհամեմատ լինում է տարբերությունը։ Այսինքն օգտված են լինում, եթե լիսինգով չգնան։ Միանշանակ առնել տարբերակն եմ իսկորտալի։ Շնորհակալություն հարցերին պատասխանելու համար։ Հիշեցնեմ, որ մենք գտնվում ենք California Solar Group-ում եւ տնօրենը մեզ տալիս է հստակ պատասխաններ յուրաքանչյուր անգամ, փորձելով պարզապես նաեւ կրթել այս հարցում մեզ, որովհետեւ մենք այս երևույթի մասին գիտենք սահմանափակ ինֆորմացիա։ Մանը քո ոչ արժանիքի եւ ոչ մասնագիտական հմտության համար էին քեզ առաջարկել լինել մակունցի օգնական։ Իրականում ճանապարհը սկսվել է մշակույթի նախարարությունից։
երբ ես թատրոնում էի աշխատում, շատ նախագծեր մշակույթի նախարարությունը իրականացնում էր Գյումրիում։ Սկզբում այդտեղից սկսեցի աշխատել այդ թիմում, հետո ծիծեռնակ մրցանակաբաշխության ժամանակ, այսպես հարաբերությունները շատ սերտ էին մշակույթի նախարարության հետ։ Եթե կհիշեք, սկզբում մշակույթի նախարարն էր Լիլիթ Մակունցը, ու այդտեղ էլ շփումներ ընդհանուր եղել են, եւ չգիտեմ ինչպես է եկել այդ որոշմանը, չեմ էլ հարցրել մինչ օրս, որովհետեւ ես միանգամից չէ, որ ընդունեցի, լավ երկար մտածեցի, արդյոք սա ինձ պետք է թե չէ, հետո մտածեցի, իսկ ինչու ոչ, փորձառություն է, եւ որոշեցի ընդունել այդ առաջարկը, հայտնվել ազգային ժողովում, օրենսդիրմ առնում Հայաստանի Հանրապետության ու տեսնել, թե ինչ է կատարվում ներսում։ Այդ ճահիճից դուրս գալը շատ դժվար է, երբ դու մտնում ես այդտեղ, ապա փուլ առ փուլ փոխվում է ոլորտները։ Ինչպես հանրայինի առաջարկը ընդունեցիր եւ դուրս եկար այդ ոլորտից։ Իրականում ազգային ժողովը ինձ համար երբեք չդարձավ ճահիճ, թեկուզ այդ 1-1.5 տարվա ընթացքում, որովհետեւ Տիկին Մակունցը մեր քննարկումների առաջին փուլում ասաց, այն միակ կետը, որ երբեք չենք խախտելու, ես չեմ խանգարելու քո մասնագիտական ընտրությանը։ Եթե ինչ-որ մի օր լինի լավ առաջարկ ֆիլմից, որևէ ներկայացման համար նախագիծ լինի կամ գուցե հեռուստատեսություն, ես երբեք չեմ խոչընդոտելու։ Զանգը չուշացավ, կարևոր զանգը, 1.5 տարի անց հանրային հեռուստաընկերությունից, երբ եղավ առաջարկը, իդեպ զուգահեռ այդ նովելները, երբ նկարահանվում էին, մինչև իմ առաջին ալիք տեղափոխվելն էր, եւ դա էլ փորձում էինք հարմարեցնել գրաֆիկին, երեկոյան նկարահանումներ կամ արձակուրդի որևէ շաբաթ էի վերցնում ու միայն նկարահանումների վրա կենտրոնանում, այդպես ստացվեց աշխատանքը, ու մեկ էլ ես, երբ մտածում էի, իսկ այս փուլում ճիշտ է արդյոք գնալ եւ այլն, գործողման էր այդ ժամանակ Տիկին Մակունցը, ու ասաց, մի մտածի, իհարկե ես գալիս եմ 2 օրից ու դու հանգիստ կգնաս, այդպես եղավ այդ ճանապարհը։ Մանե, դու միշտ նենց նախագծերում ես եղել, որոնք որակական առումով չեն զիջում, եւ բնականաբար հանրային դել նշաձող է, որը քեզ թույլ չի տա նկարահանել ցածր օրակ նախագծերում, բայց կան կերպարներ, որոնք այնուամենայնիվ խնդիր են առաջացնում հանրային ընկալման տեսանկյունից։ Սուրբը հեռուստասերիալը, որը կինոդարանի համար էր, այնտեղ կերպարը այնպիսին էր, որ փաստորեն խնդիր առաջացրեց հետագայում, կպատմես այս խնդրի մասին։ Հա, իրականում այո, հանրայինը նշաձող է, որից երբեք ներքևիչնել չեմ ցանկանա եւ չեմ էլ մաղթի որևէ մեկին, եւ նույնիսկ առաջարկների դեպքում մենք իմ ընկերների հետ սկսում ենք քննարկել, հասկանալու համար արժե այս ֆիլմը կամ ներկայացումը ընդունել թե չէ։ Երբ եղավ առաջարկը, կրիմինալ դրամա ինձ համար առաջին անգամ, փորձում էի հասկանալ, ինչու են ինձ պատկերացրել այդ կրիմինալ դրամայը։ Հետո երբ կերպարի հետ սկսեցինք աշխատել, ռեժիսոր Մհերն էլ եկավ, շատ միանգամից մեր կոնտակտը ստացվեց, ես ընդունեցի այդ առաջարկը եւ սկսեցինք աշխատել։ Բավականին արագ նկարահանումներ տեղի ունեցան ու ստացանք այդ ֆիլմը, որը իրականում 1 մասանոց, բայց 24 մասանոց 1 եթերաշրջան պիտի լիներ, եւ սկսեցինք աշխատանքները, առաջին օրվանից հետո մեծ ալիք եկավ այդ ֆիլմը դիտողների, իրականում զուգահեռ իրականությունում հայտնվել էր Սլովո Պացանը սերիալը, եւ չգիտեմ ինչպես զուգահեռներ էին տանում, բացարձակ այլ սցենարներ են, այլ բովանդակություն է, բայց մարդիկ որոշել էին կապել, նույնիսկ երաժշտությունների տակ ինչ-որ էդիտներ էին անում եւ այլն։ Սերիալի սկզբում ամեն բան լավ էր, մինչև հասանք ֆինալին, երբ սցենարիստը գրել է, մենք խաղում ենք, ռեժիսորը նկարում է, իսկ հասարակությունը ընկալում է քեզ այլևս որպես թշնամի, որովհետև դու դեմ ես դուրս եկել հերոսներին։ Ой, հա, իրականում նույնիսկ սթորիներումս մի քանի անգամ կիսվել եմ այն նամակներով, որոնք ստանում էի, անգամ կյանքի համար վտանգ ներկայացող նամակներ էին ուղարկում։ Հա, չգիտեմ ինչու։ Ուզում էին ինձ սպանել։ Ուզում էին մորթել ինձ սպանել, հետո ասում էին, որ դավաճան այսքան չի կարելի լինել։ Անգամ բանը հասավ նրան, որ մի աղջիկ որոշել էր ինձ մխիթարել, որ Մանե ջան, ու կերպարն էլ Մանե էր, այդ զուգահեռներն էլ բացարձակ օգնում էր մարդկանց նույնական ցնելու հարցում։ Ասում եմ, Մանե ջան, դու մի անհանգստացի, ինքն էլ քեզ է դավաճանում, ու այդ պահին ինձ ուղարկում են իմ խաղընկերոջից իրական կադրեր, թե որտեղ է ինքը, ինչ է անում այդ պահին, ինչ որ սրճարանում ինչ որ բան պատվիրելուց բարի մոտ կանգնած, ու այդ ֆոտոները գալիս են, զանգել եմ արագ, ասում եմ, Հայկ, ոնց որ հենց հիմա քեզ հետևում են, արագ չքույր է այդ տարածքից։ Բայց իրականում կարծում եմ, որ էդ էլ
կրթական որևէ գիծ ուներ իր մեջ, որովհետև ցույց տվեց հատկապես երիտասարդներին, պատանիներին, որ այն ճանապարհը, որով անցնում են այս տղաները, տանելու է շատ վատ դեպի անկում, ու ժայռից նետվելու է հաստատ, որովհետև այդ գծի վրայով քայլելը լավտեղ չի կարող տանել։ Մանե, քո անձնական կյանքում ինչ է կատարվում։ Ամեն բան լավ է։ Պատմես մի փոքր ավելի մանրամասն, որ մարդկանց այնուամենայնիվ հետաքրքրում է դա։ Ինչ փուլում է, երբ ամեն ինչ լավ է։ Երբ ամեն ինչ լավ է, ուրեմն դու սիրում ես, սիրված ես, իսկ ես բացի անձնական մի հոգուց ես միշտ սիրում եմ, ու այդ նույնիսկ եթերների ավարտին ասում եմ սիրեք իրար շատ։ Կապ չունի ում եւ ինչպես, կարեւորը սիրելն է։ Հիմա մենք խոսում ենք այդպես վերացական սիրո մասին, թե՞։ Հա, այդ վերացական սիրո մասին։ Այդ սերը շատ կարեւոր է։ Երբ դա չկա, չի լինի այն մյուսը։ Հիմա ավելի ռեալ սիրո։ Հիմա ավելի ռեալ սիրո մասին, ես սիրում եմ, ես սիրված եմ, ինձ թվում է գոնե այդպես։ Ամեն բան լավ է։ Շատ լավ է։ Մանը Միացյալ Նահանգներում այստեղ հասարակությունը, հայ հասարակությունը շատ ակտիվ է եւ շատ ջերմ է, երբ որևէ մեկը գալիս է եւ այլն։ Այ ինչպիսին էին Լոս Անջելեսը հայերը, քեզ ինչ զգացողություններ, տպավորություններ ունեցար։ Անսահման կարոտած։ Այն էներգիան, որը գալիս էր հատկապես բեմից, դահլիճից դեպի բեմ, այդ կարոտ էր։ Օթում կախված կարոտ էր, որը մենք զգում էինք այդ ջերմությունը, ծափերի, այդ էներգիան, որը փոխանցում էին։ Հետո հանդիսատեսը սպասում էր, որպեսզի գրկեր մեզ ուղակի, ոչ թե նկարվեր, լավ խոսքեր, ուղակի գրկեր։ Ու շատերը իրենց կարոտը առնում էին ինձ դու իրենց բարեկամների, ընտանիքի անդամների, որոնք Հայաստանում էին եւ ինչ-որ ժամանակ չէին հանդիպել։ Ես էլի աշխատանքի բերումով, ներկայացումներով 5 տարի առաջ էի եղել, ու հիմա գայ ոնց որ չգիտեմ ուր գնայի, օրինակ մեղրի հյուրախաղերի, բայց այդքան կարոտած է, միայն կարոտն է տարբերվում։ Մանե Տիգրանը Վիրաբյան պրոդյուսեր ինձ հաճախ ուղարկում էր հանդիսատեսի կադրերը, թե ինչպիսի ջերմությամբ է յուրաքանչյուր ներկայացմանը ձեզ դիմավորում հանդիսատեսը, ու հասկանալի է այստեղ, որ դա նաև պայմանավորված այն հանգամանքով, որ դուք Հայաստանից եք եկել այստեղ։ Այստեղ տեղափոխված, արտագաղթած շատ արտիստներ ցավոք իրենց մասնակցությամբ չեն զբաղվում եւ այդ նույն ճոխությունը իրենց թույլ տալ, ինչպես դուք չեն կարող։ Ինչ կասես քո սերնդակից, քեզնից ավակ սերնդների մասին, ովքեր թողնելով իրենց մասնակցությունը տեղափոխվել են հանգամանքների բերումով Միացյալ Նահանգներ։ Իրականում այս մեր շրջագայությունից հետո հասկացա մի շատ կարեւոր բան։ Ամերիկայի Միացյալ Նահանգները այլևս ինձ համար որոշում է։ Եթե դու որոշել ես լինել այստեղ, ապրել, գուցե ավելի հարմարավետ կյանքով կամ հակառակը, գուցե ավելի բարձր եկամուտներ ունենալու համար կամ հակառակը, դա քո որոշումն է։ Ու երբեք պետք չէ կռիվ տալ այդ որոշումների հետ։ Եթե որոշել ես, գնա այդ ճանապարով։ Իմ մոտ եղել է մի շրջան, երբ ես Գյումրիից ընդհանրապես տեղափոխվեցի Երևան, փոխելով ամեն ինչ, գնալով ազգային ժողովը, քիչ առաջ խոսում էինք։ Ես հենց սկսեցի չկրվել այդ իմ որոշման հետ, նոր առաջարկները եկան, նոր հնարավորությունները, նոր դռները բացվեցին, ու ինքը էլի վերադարձրեց ինձ այն գծի վրա, որը իմը պիտի լիներ, ու ես որոշել էի խռովել ինքս ինձնից, գնալ ուրիշտեղ։ Հենց այդ խռովքը չլինի ու լինի այն ներքին հաշտությունը ինքդ քո որոշումների հետ, հաստատ այդ դռները կբացվեն։ Իսկ ինչ մնում է մեր գործընկերներին, որ այո, տեղափոխվելով այստեղ գուցե չեն զբաղվում իրենց աշխատանքով, իսկ մենք ունենք շատ դերասաններ, որոնք հիմա այստեղ են։ Ես հույս ունեմ, որ այստեղ էլ կստեղծվի այն աշխատանքային միջավայրը, մթնոլորտը, որտեղ կկարողանան իրենք իրենց էներգիան ու ռեսուրսները ռեալիզացնել, որովհետև ունենք շատ լավ արտիստներ, որ հիմա հանգամանքների բերումով այստեղ են օվկիանոսից էս կողմ։ Շնորհակալություն Մանե զրույցի համար, իսկապես ինձ համար մեծ բացահայտում էր մի շարք պատասխաններ քո դեպքում, ու իսկապես շատ ուրախ եմ, որ այս տարիքում դու այսքան հասուն, հավասարակշռված եւ պատրաստված ես քո մասնագիտության մեջ։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ անչափ։ Շատ էմոցիոնալ ստացվեց իմ դեպքում գոնե այս հարցազրույցը։ Շնորհակալ եմ, որ հանդիպեցինք։ Ես էլ։ Ողջույն։ Այս պահին մենք գտնվում ենք Lions Partners Insurance ընկերությունում, որը առաջարկում է կյանքի ապահովագրության ու ոչ միայն կյանքի ապահովագրության լավագույն տարբերակները։ Մեր հաղորդման գլխավոր գործընկերներից մեկը Lions Partners Insurance-ը տասնյակ տարիների աշխատանքային փորձ ունի և մի շարք հաղթանակներ ոլորտում։ Հարյուրավոր էջենտները, մասնագետները շատ կարճ ժամանակահատվածում կգտնեն կյանքի ու ոչ միայն կյանքի ապահովագրության ձեզ ամենահամապատասխան և լավագույն տարբերակը։
դա կանեն իրենց բնորոշ ազնվությամբ եւ որ ամենակարևորն է իրենց երկար տարիներին բնորոշ փորձառությամբ։ Ամենակարևոր առանձնահատկությունը Lions Partners Insurance ընկերությունում դա առաջարկվող հնարավորությունների տարատեսակ եւ բազմաթիվ լինելն է։ Պատկերացրեք, որ դուք այլ ապահովագրական ընկերություններում կարողանում եք ձեռք բերել միայն մի տեսակի եւ մի ընկերության կողմից առաջարկվող ապահովագրություն։ Իսկ սա պարզապես հանրախանութ է, այսպես կարելի է ասել, ապահովագրության ընկերությունների համար։ Գալով Lions Partners Insurance ընկերություն, դուք կգտնեք ամենալավ եւ լավագույն եւ ամենահամապատասխան տարբերակը ձեր գրպանին եւ ձեր առհասարակ կյանքին։ Այնպես որ մեկ անգամ այցելելով կամ պարզապես մեկ խորհրդատվություն վերցնելուց հետո ինքներդ կհամոզվեք, որ հենց Glendale-ի Արցախի պողոտայում գործող Lions Partners Insurance-ը լավագույն տարբերակն է։ Ողջույն, այս պահին մենք գտնվում ենք Elite Dental Group կլինիկայում, որտեղ բժիշկ Անդրեյ Էլիասյանը եւ իր մեծ թիմը կատարում են հրաշքներ։ Ավելի քան 10 տարի այս կլինիկան գործում է Glendale-ում եւ բնականաբար իհարկե տասնյակ հազարավոր մարդիկ արդեն այստեղ գտել են իրենց գեղեցիկ ժպիտը։ Գեղեցիկը ամենակարևորը չէ, այս դեպքում նաեւ կարևոր է առողջը եւ մասնագետին վստահելը։ Մասնագետին վաղուց վստահում ենք նաեւ մենք, ես անգամ մեր թիմի անդամներից Արագ Ազարյանը, ով այստեղ իր նոր ու գեղեցիկ ժպիտն ունի, բժիշկը Անդրեյ Էլիասյանը եւ Արան աշխատում են այստեղ։ Ողջույն բժիշկ, ողջույն Արա, ձեզ շատ չխանգարենք։ Ինչպես տեսնում եք էկրանին, Արայի նոր ժպիտն է, որը հենց Անդրեյ Էլիասյանը եւ իր ողջ եւ մեծ թիմն են ստեղծել։ Իրականում ամենակարևորը մասնագետներն են, տեխնիկայի վերջին ժամանակակից լուծումները եւ իհարկե բարեկիրթ եւ ջերմ մոտեցումը, որը վստահ եմ ինքներդ էլ գիտեք, որ կգտնեք այստեղ հենց Elite Dental Group-ում։ The story you're about to hear is true.